Մաթեմատիկա առաջին դասարան դաս 39։ Վարժություն 1։ մեկ. Շարունակելով 1-ից մյուսին լրացրեք վանդակները։ Վեցին գումարել ենք 2՝ ստացել 8։ Հաջորդ բոլոր գումարելիները գտնելու համար պետք է կատարենք հանման գործողություն։ 7-ի ցանած 2 = 5, 6-ի ցանած 5 = 1, 10-ի ցանած 1 = 9, 9-ի ցանած 9 = 0, 2-ի ցանած 0 = 2։ 7-ի ցանած 2 = 5, 8-ի ցանած 5 = 3, 5-ի ցանած 3 = 2, 4-ի ցանած 2 = 2, 8-ի ցանած 2 = 6։ Վարժություն 2։ Պարզի՛ր, թե տրված թվերի յուրաքանչյուրը որքանովը մեծ 6-ից եւ կազմի՞ր հավասարություններ։ 19-ից ցանած 6, 8-ի ցանած 6, 17-ից ցանած 6, 16-ից ցանած 6։

որպես պատասխան վարժություն 4 ըստ նկարի հաշվիր ձմերուկի եւ դդումի զանգվածները որքան կլինի երկու ձմերուկի եւ մեկ դդումի ընդհանուր զանգվածը մեկ ձմերուկի զանգվածը 3 կիլոգրամ է ձմերուկի եւ դդումի զանգվածը միասին 5 կիլոգրամ է նշանակում է պետք է 5-ից անենք 3 իմանալու համար դդումի զանգվածը դդումը մեզմոտ 2 կիլոգրամ է երկու ձմերուկի Զանգվածը կլինի 3-ին գումարած 3, 6 կիլոգրամ։ Բաժություն 5։ Կարենի ու Սոնայի մտապահած բառերի տառերի քանակը միասին 9 է։ Կարենը մտապահել է մատիտ բառը։ Ինչ բառ կարող է մտապահած լինել Սոնան։ Գտիր այդ բ词ը 10 բառ։ Եկեք հաշվենք մատիտ բառում տառերի քանակները։ Տառերի քանակը մատիտ բառի մեջ 5 է։ Նշանակում է Սոնան մտապահել է Ինից անած 5 4 տառանի բառ։ 4 տառով կարող է մտապահել՝ տեյտը, գրիջ, իսկ մյուս բառերը փորձեք գտնել ինքնուրույն։ Գրեք այնպիսի բառեր, որոնք բաղկացած կլինեն 4 տառից։ Վաժություն 6։ Անին եւ Աննան ունեն երկուական կարմիր վարդ։ Աննան ու Սոնան ունեն մեկական սպիտակ վարդ։ Ծաղկամաններից, որը աղջիկներից ում է պատկանում։ Քանի որ Աննան իմացանք ունի երկու կարմիր wart եւ մեկ սպիտակ wart նշանակում է կանաչ ծաղկամանը Աննային։ Նարնջագույն ծաղկամանը Անիին է, քանի որ նա ունի երկու կարմիր wart, իսկ կապույտ ծաղկամանը կլինի Սոնայինը։